Yeah. Tigran, can you call the ambassador on the stage? Yeah. Yeah, she is. Okay, just step next to me. Yep. I will say, hey, daar ga je. Nee, je moet gewoon zitten. Ja. Oké. Hello, hello. Good evening. Goedenavond allemaal. Please sit down. Thank you for coming tonight to the Pletterij in Haarlem. And I'm proud, as a sort of honorary co-director, Arno, I'm not sure whether I can use this phrase, to welcome you here on behalf of the leadership of the Pletterij for a very interesting evening with a beautiful movie, The Desire to Live, a film by Mariam Avetisyan, and she is with us tonight, and we are very honored to have her with us. So I have a warm welcome to my good friend and almost colleague, Peter Bahlawanian, the ambassador of Armenia to the Netherlands. And I should tell you, or maybe warn you, that I'm greatly in love with Armenia since my trip of last October 2021. And it gives me great pleasure to sort of co-organize this evening with a beautiful film about the humanitarian, about the human impact of the conflict, the war in Artsakh-Armenië. And Tigran, I have great pleasure to pass you the floor and say a few words. Thank you. Yeah, thank you. Goedenavond, beste vrienden. And this is my here my Dutch finished. I'll switch to English. Really sincere and wholeheartedly welcome all of you here. Thanks to my already good friend and lover of Armenia, Jan, my colleague, Ambassador Jan Hoekma, who inspired us to bring this film to the Netherlands. This is the first screening of the film in the Netherlands. And all this story is really personal to me because maybe some of you know, some of you don't know, I'm personally from Nagorno-Karabakh, Artsakh. So that's really about the life of my family, of my cousins, of my brothers and sisters there after the war, after the Azerbaijani aggression. And we have among us friends like Harry van Bommel, that was the first Dutch MP to travel to Artsakh back in 2015. We have a pleasure also by circumstances to have among us the director of the film, Ms. Mariam Avetisyan, and great applause to her for making this possible. And my friends, my compatriots, dear guests, I would not agree with Jan Hoekma that it's a lovely film. It's it's really difficult to enjoy this kind of film. It's about human tragedy. It's about there is no politics here. It's really about the cost of the war for the humans, for the human beings, for the people. And I hope that the message that the film will deliver to all of us, that will be enforcing our commitment to continue what we are doing here in the Netherlands for the years. For some of you for decades even. I see the very active members of our Armenian community that started advocacy decades ago. And also to the newcomers, I'm extremely pleased to see here the board members of the Association of Armenian Lawyers in the Netherlands. I'm extremely happy to see here one of the newly elected Armenian origin members of the City Council, Madam Kalyana, as well here. So this is also something that binds us together. And yeah, maybe I cannot use this word, it's not correct, but yeah, I hope and I wish you enjoy and get the film in its depths, in its whole. Thank you.
Thank you, Tigan. Just on the order and the sequence of things, we will now see the movie, and then we will have, I think, a short presentation or elaboration on the movie by its maker, Mariam, and then we have a break, and then we have a discussion. So enjoy the movie. Thank you. In March 1920, a war broke out. The Armenians' attack on the Azerbaijan garrison in Shushi failed because of poor coordination. In response, Azerbaijan forces burned parts of Shushi and massacred the Armenian population. The most beautiful Armenian city has been destroyed, crushed to its foundations. We have seen corpses of women and children in wells. Recollects Soviet Communist leader Grigory Ordzhonikidze. In April 1920, the 9th Congress of the Qarabağ Armenians was held, which proclaimed Nagorno-Karabakh an essential part of Armenia. On July 4, 1921, the plenum of the Caucasian Bureau of the Central Committee of Russian Communist Party decided that Karabakh would be integrated into Armenia. However, on the next day, July 5, 1921, Stalin intervened, and thus it was decided that Karabakh would be retained into Soviet Azerbaijan. This decision was taken without local deliberation or plebiscite. The Soviet Union created the Nagorno-Karabakh Autonomous Region within Azerbaijan in 1924, when over 94% of the region's population was Armenian. As the Azerbaijani population grew, the Karabakh Armenians chafed under the discriminatory rule, and by 1960, hostilities had begun between the two populations of the region. Azerbaijan, a country study. Azerbaijan always acted as the helper and the accomplice in the atrocities which are carried out by Turkey concerning Armenians in general and Armenians of Karabakh in particular. The 5th Congress of the National Council of Karabakh. 100 years later, little has changed. Armenians continue to be persecuted by the hands of the Azerbaijanis and their allies, the Turks. In September 2020, the Azerbaijan military attacked the Armenians in Nagorno-Karabakh, and for 45 days, a devastating war on the peaceful indigenous inhabitants of Artsakh occurred, while the entire world watched at home in quarantine. The stories you will see and hear are of those who have survived, persevered, and continue to hope for peace.
սկսալա փիզ ջեները եկա Աշտի Տաշնամին ուզել ամներ տունը վարի շշվա տունը Օտ էխրի Երկու քույր վեց տղա Երկու նբանակ Շուշին ծնվա 2015 թվականից եմ ծնվա Շուշ կողմի լաքիմալիզի առոդերսային Կինել ես իմելա ջդորդուզը խնջլոս կղալիս Ամենա լավը շուշվատովնել է Ես ոզում շուշվա հայենիք ես պաշպանում մեծ բաղթը Пожалуйста. Каменали нема. Сме коман нема, стоянк сусрати. Искакал засаду мачи. Минкучи пыхкани красный базар. Есть того хопли провод. Yaşımız tork, litork, amakotork. İçen işteki. Yıkamak mertonun bazı ahali, ahav kinistuniyekin. Ne bezbolotniki kama baz gidimçiz. Minas ma Rusena, minas ma Angida, minas ma gidimos. Ne şoşo tam sensniki ama bazı içen işteki. Gümüstayız vaxuçumuz kapreli. Bazı kutanıtı simgimiz verirler. Bazı veresti ahava. Չենք հապրմոտ կասնակը ինչ կտրնոք, աստվածանը լավ են, ընթաղավախներ ետ տամեղ, ժողորդ կեն իրաց տները մելավայ ասա, բալատվը կկապին կենա թայքույրած շորս պատեն գաթում են, եշտայ ուշտ տներում, վես սաղը երազմն անեն մարդյուրան, ոջաղ իրան տոմեկյալ, իրան տանում ուսը բարը մաչին ապրել։ Պատկերացրատակ քինք, նամիս 3 ամիս նստինք, վերջինս կանա թավարդ հայկեսը թորքի ձերքին։ Թայիշ զևիլացին լանքեցած տղաց ուզյաչում եք չեմ տուսկեմ, իսկ է տուսկյալի չում է, թե տուսրաշ չինես կիքինայնի չի, է տուսկի օղանի կռով է սկսան չխան տուսկի կայելի, ասամ կռովա, ոխեքի ջաբրային ես ոս թողնիքին, Եվ եկ անասատ պիտի տուսկյակ մի թողնասած սեստա կռոպայս, կասեյսներ մերստան պիդերի ժբոյալա, ովա պատկերացա, թող կյա թղավարտանը չինստաս եմուսա։ Ես ուրիշ սկուրցրալ չմինը, լիասան կինենիք, թե կինենիք առը եկ անշատ ուրախում, բայց դե վախ, մեր տասում ըկլիկ իրակ շտեին ուկշտ, շատ պիսն շատ։ Մոկռավը տասենք մեզ անայլազն է տասան, դան այլազն է տասան, ես օրեր չի, մեղկաներ ջահերություն շատ, իսկան զող տվեք։
Սեպտեմբերի 19-ն ալ վեր կյամա արամաս առանձուվալինիա եկալ, ես ալ ջղայնանում ասում արամ բալա կյամելի, տես քեզ ման ինչքան խոխեք կան, ես ուզում եմ վեր ինքը հարմարվար այդ իրավիճակեն, ծառայության այդ ամեն ինչին ինքը հարմարվար ու արամը ասում մամա ցավը տան, ես քեզ կարոտում ու այնքան շատում կարոտում, մենք ես ուրան այնքան շատում կարոտում, ուրան բացակայությունը ես մենք շատ զգում Ժամը 7:15 հենց վեր մի հատ տրախուց կար, ասում ես ինչա կատարվում, մաման թա բեշմիկանորի նորմալ, ասում վայ, չէ, սա ուրիշ բան էր, ու երում կայնում կյամ բալկոնով են կայնում, ու այդ պահին վեր մի հատ էսենց տրախում, ասում վայ խոխաս, տղաս 5-րդ պաշտպանական ուներ ծառայում, 18 տարեկան, 2 ամսվա զինվոր էր, Արամը Ես ուրան միշտ ամուկայի ասում, իմ ամուկաս։ Ու ասում, մամ, ամուկաս, ասում, լոխ լավալ օրիդ, հանգիստ, ասում, չէ, ես պետք եմ Արամեն կողքը։ Ես ուրան խոստացալում, եթե հանկարծ պատերազմ ինի, Արամ բալա, ես կիլյանում քու կողքը։ Ու 7:40 երկրորդ արկը վերին գյումա, արդեն Արամը զոհվում է, բայց վերզոհվում է, ես կիմչում որպես մայրում դա զգացալ, թե որպես ինչ-որ Գյումչում, ինչ-որ մի բան ինձ հուշեց, վեր վсё, Արամը էլ կավեջ, 30 հոգի ինինում, ուղակի որից միննա ողջ մնամ, 29 մահանումն, այդ 30-ի մեջ այդ տղան Էդգարը վերսաղա մնացածինում, իմ Արամս ուրան կլխեն ինգյացայնում, իմ Արամս ուրան մարմնավ այդ խուխեն փակալա, այդ խուխեն կյանք հատվալ, Արամը վեր մահանումա, աղբերս մանակյամ դիակեն, կանդումա փոսո, տուսոնում, այդ 29 հոգին վեր հանումն, Արամեն կրծքին իրա դաջված քանում գայլ, ու այդ ինքը քանի որ մրոտվում է աղբերս ճանաչում չի ուրան ու այդ անշնչացած մարմինը հասնում է Գորիս ու Գորիսում ուրան հերձում են հետո ու գիրում գայլով տղա 175 դրոպ 5 դիակն անում ինքը ու ինքը տենց տեղից հասնում է մեծամոր Բայց ես հետո կամ դենկա հանձնում, ասած գիժված մանում կյամ մորգերավը ու 25 օր ես ուրան պանդրումում ու հետո ասում չէ, ես սենց մորգը կինալ ապենչին, ես ինչ-որ մին ելք պտի ճարեմ, ուրիշի միջոցավ կապ հաստատեմ ու հետո կթանում այդ մարդկանց վերևեր կարային ինձ օգնեին, զանգ տամ Գորիս ու խնդրում Գորիս այդ դատաբժիշկին ասում խնդրում լի դու կարողա գայլավ, դու կարողանա կոլկավ տղայեք տեսալ շատ ղաշանգ է իմ խոխաս ինչ որ ինքը շատ ղաշանգ տղա է ես կարում չում գիտակցեմ այդ մարդը ինչա հասկանում այդ իրավիճակից դուս եկած խոխան ղաշանգ է թե չէ որտեղ իրանք այնքան մրոտ են ինում վեր գումչում լի իրանք անճանաչելի են ինում ու 25 օր հետո ես իրան վեր ճարում ես ուրխացած լի կյամում ասում վայ աստված ջան ես իմ խոս ճարալում ու քյամ մեծամոր ես գում թահելամ ինքը սաղա ես գում թահելամ ինքը կա բայց ինձ թողում չեն ես իրան դիակը տեսնամ որովհետև ասում են պետք չի տեսնես դու Արամեն հիշին են ոնց վեր Արամը կա ու մինչև սոր ես իրան հիշումն են ոնց վեր ինքը կա ոնց վեր ինքը կապտու կոնլեծա ես իրան միշտ զգում ես գում թա ինքը կա նույնիսկ եթե ես ինչ որ մի քայլ ուզում անեմ ինչ որ մի բան ուզում խոսեմ չէ ես գում վեր ինքը այդ պատասխանը ինչ ասլան ու նույնիսկ SMS-ներին քլայու կիրելիս մամ ցավը տանեմ կյանքում վիշմինին վեշ չծարես մամա ես քո թևերը դու մամա ցավը տանեմ կյանքում դու միշտ ինձ իրա հույսդ կտինիս ասում լավ բալաս ինքը իմ մեջ կսալալ մեծ աղբերս զանգատամ Կուճիր աղբորս կամոն հետախույզար, կամո Արամը կավեջ, ասում հունց կավեջ, երևի մի տեղ կինի, ասմա չէ Արամը կավեջ, ասմա դիման եկ մինչև ես կշանամ դիրքերա, ու կամոն 28-ին էլ կամոն ա զոհվում, կամոն վեր զոհվում ա 3 դիրք ա գրավում, իրանց ջոկատավ ու թշնամուն հետ ճակատնաջակատ իրանք հանդիպում են ու այս պատերազմ շատ քիչ տղաներ կային վեր մենամարտում են զոհվել որից մինը կամոնա աղբերս իմ կուճիր աղբերս սա իլել մեծ աղբերս 44 օր պատերազմից հետո կամավոր ամեն ինչ վերալա մեր խոցը հետի վերի ասումի Մուրադ դուսեք
ասմալոր էր, ես ոնց դուս կյամ, քու արամ է թայ խոխե քնելով, ես տահանց ցավը տանեմ, ես այդ խոցը ցավը տանեմ, ամբողջ պատերազմի ընթացքում Մուրադը զենք հա գրավ վերը, այդ խոխեկը հասցնել, ու պատերազմի 44 օրից հետո ականի պայթունից հա զոհվում, վառվում ամիջև վերջի աստիճան, ու սենց մնամում ես իմ թևերս կոտրված, մեջքս կոտրված, աղբերքս իմ թևերսին, իսկ տղաս իմ հենարանս ալալ, վեր ես սենց հպարտությամբ հենվումի, բայց մենք սենց մնացալում ծնողներիսն հետ, դատարկության մեջ նստած, ու ես կարում չունի, նույնիսկ եթե քյամ գերեզման մնամ սենց քարացած, վնկացած, գիդում չում թա վերին շիրիմին իրա լացինիմ, ես պատերազմը տարավ մեզանա, մեր սրտերան պուկեց մեր միակներին, մեր սրտերան պուկեց մեր ամենաթանկերին, մնացի հուշերավ, նկարներավ, ապրումում են հուշերավը ինչ-որ արամնա թողալ, են SMS-ներավը ինչ-որ ես ուրան կիրումի, ուրան ինստագրամ են, ուրան հեռախոս են, նույնիսկ ուրան հեռախոսը համարը, նույնիսկ վերականգնալում, կցել մի հատ ուրիշ տելեֆոն, որպեսզի ես զանգ տամ, իմ տելեֆոնես մեջին ամուկա բալայա կիրած, վերես զանգ տամ ամոբալը ու ամեն օր զանգում տամ, ամեն օր այդ նույն SMS-ը ես ուրան ղարկումում ու այդ տելեֆոնը ես յորոնում ուրան բանանում հունցը կարդում, ես այդ տելեֆոնը ինձ կիրում, ես ինքս ինձ հույսում տամ, սփոփում, որ ես պետք է ապրեմ, աշխատումում ինձ ուժեղ պահեմ, որովհետև ես ուզում չում լացինիմ, գիտում վեր ուրան տուրը գիլայն չի, որովհետև ես գիտում վեր ես մի խոխու հետի լացինում մամաս երկու, ես ուրանց կողքեն մինձևի ինձ ուզում զսպեմ, ինձ ուզում ուրիշ ձևի ուժեղ պահածինիմ, բայց մինա, ես ուրանց մինա, ես շոտում կարոտում, շոտում նաղվում, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ 18 գարունաս, ինքը ինձ էտի մնանա միշտ իմ ամոկաս, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ ուժեղ տղաս, իմ 18 գարնան միակ լուսավոր կետը, ու ես ուրան միշտ հիշլանում 18 տարվա իմ հիշողությունս, ես ուրան միշտ հիշլանում որպես նհենց ոնց վեր կա ու ուզում չում ընդունեմ վեր դա անցյալա, ուղղակի քանի քինամում, քանի ավելի շատում տանջվում հոգեպես ու ես կարում չում ընդունեմ վեր ինքը կավեջ։ Հերտարական տոն է, հերտարյամ թուփնից։ Բայց այս տանը մաչայել, փողայել լուխել, քաշուրյանալ, լուխնեպելնի լուխելը։ Որ ամառը կյայից ամի 20 հոգին էլ կյայից մեր բարեկամներ աղբորս հոխուքի, աղբորս թորներ եպել ստեղել լավ տեղա կյամուն է թունջուն տակվիրանց ատեման կյամինա մսկեն կինամել մենք ես ենիք իմ հանոր տանը տակետան հերենիքսыз սարկում կինակ Հենա հարտնս հալա Ստեփան ջեր, կինս հալա Երևան։ Ես սուտորաշին գյուղումն եմ ծնվել։ Հետո 49 թիվին կոչալեքստը այստեղ էլ ապրել։ Մինչև մենք ենիքը պրից։ Լավ է կապրել, ներ հատետ պատերազմը, մանցյուր եմ եղել, էլեկտրոմանցյուր,
37 տարի միտեղ նեմեր ստանցում ու գործում նա, դեժուրը բար ստանցի։ Դա պես է մասկացել։ Ջինը երեխեքի պենը կեցացին լալի ուժի։ Հենա եսել են զորա կան լացում էլա հայքինա դաշտի խպել են։ Եկները տես որտեղ է, եկել էշտեղել է արի։ Լուխ է, թոներն էլ է իրան։ Ովա, տեսա թոներն էլ է իրան, հենե թոներն դե։ Հենե դե բալոնով լիքն էլ է, կապած բալոնով։ Բոլոր է, մին չոպ չմնացա։ Դե ամենից է պաշիրնեից, նալի, դե կորմուց է աղայից, հենե դուրգարի ստանոքնա, լոխերել է, հենե ճում էր նանի, լավ կավեր է, լավ բղից արուր, հենե ճում էր է, լոխ էր է։ Սաղամարը Eni kale tanımlılar. Ahtaki kanım, cinisi aktanım, harçıkız. Banka kapımır, zümere yulaşın. Neyi hoşuma kısmın kutul kavuç. Bolur poşlar darım. Ara klakşiz, havu bağonikste. Ara klakşiz, da. Ametarimin her literara kaşın tarimez bavakanam. Zavod ne var. Hoş ben mutazım çuma hoş ben vardı. Taç hoşakilal jovort lavani meş peçipta hoş. Donaşinelu kaprelu işkan kapri. Sav tasnir kuteriakam Martines men yasteni Kući tu niš bila, pa tovekis, pa torniris. Daştı min tornunem, o yo tat tornunem, çekim onu çanik. Çem karvarım ve desti şut düşün kemay, nasıl desine uç. Hele batar çiçak martımın, çiçak martım. Niçanım çiçak martı vaskenekine. Teçhüset skanı işte. Herkini söylenen yeri var. Hartnesinde, tornesinde. Ama sonu muhtelif pavlovlaçın. Երրորդ պատերազմն էր տեսնում հոգնալանք արդեն։ Ես գիտեմ, որ մեր առաքելությունը սրբել է այնավեր հիպ պատերազմի կռվանիկ։ Մունք прикованныйք ստեղեսիա։ Էս մերնա։ Էս ստադիոնը մերնա։ Ու վիշմինի կարաչը մստղաստություն։ Հանեք, թողջինի կռվա թորք, են են թումբեն։ Ես ստե ֆուտբոլում խաղամ։ Ինքը ինձ ինձ տեսնայ սնայպերի։ Բայց ես խաղամ այստեղ։ Ինքանım խաղանան միջև մահանից։ Ու մինակ ես վեճ սաղ մեր մագնից։ Կորեկան 50 зон կլատայիս елևիշ մի հիտակ քրաչ։ Գելանին какой-нибудь не стадиону հոտե մտահոգվին։
եւ ընդհանրապես Վեշմինսկի թա օզիաչն խառնվի, թա վախալն խառնվի, թա ընդհանրապես այդ այրա դիրքորոշումը մին քրփ Ղարաբաղ վերևեր Իրանանա ասայսյան ներկայացում քուչի վերևեր ազատություն ընդհանրապես խաղաղ կյանք ուզում Պակիստանը բռնած Իսրայելը դուս եկած Թուրքիան Ադրբեջանը ասում չու վեր Մարիան հետ կայաց խաղումը լոխես քրփապետությանը երատերած սաղ աշխարհս թողալն մաս ասես կարակե մաչին ու իրանքել վիդիցիլի գրասենյակներին զբաղեցնում մարդու իրավունքներին պաշտպանում հայ թյուր իրավունքներին պաշտպանում հա հյուր իրավունքներին սահմանափակում դեր չգիտում մուկ մարդ չէ մուկ ապրելու իրավունք չունի մուկ արժանապատվություն չունի Այդ թոմանացած պետությունն գիտեմ է, թե իրանք հեռ էին տանցանը, չէ, ողել մոտ էին այդ կարական, որստա ալավը հսա չի իրանցանը։ Վեր արտը նի է եկել, անեն արտը վեր նի ակել, հեմի նրդատ արային այն մարդեն ծերը ես, վարն ես, վեր արտը անշկին է իրան անգել։ Դաս ինչ հայմատությունում ան, բայց ես արտը իրիս, իրանք դղան փախչում էր, եք իլան արտը տելերի, հատետի, Հատետի դոմինոյս կուզմոքակ իլեն հասնետով է տեստը առաջով նշարում։ Բայց մուք էլ եմ էր կյանք շարունակում, անկախամ են իչից։ Շարունակում ու վայելյանք, հիշկան կենանք վայելյանք, հիշկան ապրինք ստանքը բրալ։ Մին ամոս կենալի տեղ չունիք։ Հունց ու եշում ենք 4 գյուննես մեր դուշմենները։ Բայց մինը դիշմանի մաչիներ բիդի աշկում էլ արաբես։ Վերինքի վի գիդա, վեր մուկ կոտը ողջք։ Հա, սոր կարողա, որև է դիրքային, որև է տարասկային, որև է առավելության հասավ։ Բայց դա ժամանակավոր բույթակորում, միչև վերջինիս, երկնալի մտղարը գիդեմիս։ Վեր ենք ընգա, շատ ենք վեր ընգա, շատ ենք երկացավ։ Դու սոր պոկուս կտորում, մեր խոնցը կախնեն ես կտորում։ Աստուծենա դիրեն իշիս, անգամ կասմի սովն էչքեզ։ Առաջորը որ տրակս սկսալա գենը կացալու խոճապի մեջ, ես էլ գոսպիտալում եմ աշխատել իսել։ Լանտուս ենք եկալած կուծով, հղեպցը, իմ խոխաս կորնամ պխնած, պատկերացրում, բեղ մի ավտո է բտահա։ Երեխոս լան ստացրել եմ ասում իդա ցավը տալի քինա քսապատ ես հոսպիտալում վերիմ եկալ 44 օր եմ քենենք լեր այդ կլակի մեջ առաջի օրին թա ինչ վիրավորներին եկալ ցերքերն են կտրած աշկոտիս եկալ եւ ուժս կինոն նշմս չանան չիլալ ստղի կինի դամ ես ինչ ասեմ տալ բեր ձևի պանել եք տեսա ցավը ամեն ինչ մուք տեսանք մենք վար կոնեմ սիսը ժուրնալում մանսկի կոնուսն չտանը դες մորանակ Դեղ չիլե տապն քունիլիսն է 44 օրը մոք օրնակ հացել չենք լավ կապուտ հոգնալել չենք իրացած դա ցիրեկը վերնակ շերը վերնա վար բոմբը եկալա թալ ես իմ նա վիրավոր ասես կորնա բռնած ինիլի գլոխս տարած դոկտոր եկա խտարետա դիշ ասա վիրավոր ուս թողեմ դիսկա դիձի քանիսի ես աշկերնում փակալիմ ձրքերավս մահացած վար ինչ սարեր տղեկ ինչ ասած կեսինի դամ ես գնում չ Եթե հիշողությունը միշտ մասուրտում մանեկա։ Ամեն աստծո օր աղաչումս վեր հանկարծ կուխվետ վեշպենինի վեջ։ Ամեն մեկի հետ այդ ապրոմը տանումս պատկերացնումս վեր տա հանկարծ կարող ակուխատինի հանկարծ թողես վեջ վեշմինի վեշպեն պտահել։
Մյուսին դա անբացատրելի երևույթ է, դա կարել չես բացատրես քո ապրումները այդ պահի դրությամբ։ Մեզ բուժքույր այլել ռանիմացիայի բուժքույրն այլ ամեն մի զինվորին ռանիմացիան ունելիս ինքը նհատը լաց է ինում սկալոխոշոյում ասում լաց մելնի տենց մելանել չլի դա իր խոխանել այլ մադարես ծառայելիս այդ ապրումները շատ վատ այլ տանելիս ամեն պահ դու ապրումս այդ ապրումները բայց կարում չես բացատրես դա հնարավոր չի այդ բացատրությունը տաս Շկից սամալյուտեն բանից վիրավորվածներին իրար, որ ասկոլոշնի է իրար, սաղ անտանելի ասկոլք է քայրել, դաժե դուսել չնք տվալ են շատերին է, հիմնական ասմս ճաղացը կարիս բուժիս, բայց այդ տամնա ընթացքում էլի, դրանից հետո իրանք հեռացնեն այդ ասկոլքիք, մեզ մի հատ էլ ծանր վիրավոր իլալա ողնաշարից, Ողնաշարից ասկոլ կան մտալա, բայց ցավոք սրտի այդ զինվորի կյանքը մկրեցալ չմարքինք, շատ ծանր վիրավոր այլել, ինչքան էլ պայքարալում մեր բժիշկներն, բայց դեռ առաջի մեջ մի անգամ կրեցալ չմկլի, 2001 թվի երեխա այլել, և այդ միակ երևի զինվորն այլել վերմունք կրեցալ չմկփրկինք, մունք տենց վիրահատությունների ժամանակ մունք վապշե կորուստ ունեցալ չնք, այդ առաջի դեպքն այլել մոզոր այդ խոխան կորուստ մունք տվալ Ես 16 թվին եմ մասնակցալ, էլի ստաղում էլ ես վեշ մտեղ քեցալ չում, բայց պատկերացրալ չում իրոքից վեր դա հենց կինի ու այս չափի, այս մասշտաբի, մեծ մասշտաբի կարողայիներ ու մեր այդ թիվ չիլել, թիվն էլ չում հիշում, ինչքան վիրավորն է ալել ու դաժե թիվ չում հիշում, ինչքան զոհեր եղել մեզ։ Նահամենակ գլխ տեսնում տեսնումս ինչ սրծում, ինչ սպերալած մազոհում բերել։ Այնքան զոհերի թիվը այնքան շատ այլել, քան վիրավորներին անտանելի է մեզ մորգումսկի դաժե տեղել չինել տեղավորին է խտվոցը Ես իմ տղես վերասում տը հենց մենանելի հետ դեռ շտավս կյան պարծավը ասմա դու գյումս մենք իշքան խուխենք կուրծրան իշքան հնգերուքում ես կուրծրա դու ոնցուս ինձ ասում ետ դեռ հայդրութ իրանք շրջապակման մեջ են իլալ 7 օր է Ջաբրայելից եկալն ինգել հետրուտ այդ պահը յուրանետի շատ փիս է իլել անդհատ սաղ գիդելիս ընլել, բայց ես գիդելիս չում լել, վեր դաժա ինքը հենա հետրութի պատահական մեզ հորող պորխոխա է վիրավորվալ զանգամ տվալ հարցրալ ասմա հոր քուրգյումս վեր արետն էլ հենա պենումը հենա հետրութ շրջապակման մեջ վատացալում էլ դա շիգյում չում ինչա կատարվալ հետո մեր դիմացանոտային զանգատվալ աղբերն էլ ասալ, որ իրանք չկան շրջապակման մեջ ընտվեն, թիսա խարնվալ այր, բայց հետո կամանց իրենց մի հատ բուժքույր այլել, սենց մի հատ կածանանը հաշտվալ, վննավ, այդ կածանան զորավ եկան դուս եկալ էլի, իրեն հետի տետա շատ փիս է, անընդհատ տա ինքը հիշման, դաժե նկարն է ունենք վեր, զու ասմամամ տեսա ասալ չում, սես տա էս ֆիզուլի, աստա հետրութ հա, ստա են ընկլել ջաբրայիլ, դեն վղտենք ես ինչ ասիմ սեմեգ ասում վեր, տեղ ես գիդաս էլի, իրա հիշողությունների մեջին վեր իրան հնգերուք հմարալն կրեցալ չի վեշմինին քեմեգյան է Վեշմինցևի, դաժե այն կարգի վեր դիագնեն կրեցալ չն տուսոնին, զորավ իրանքն իրենց փրկալ, շատ ծաներ ատան, մի արզակուրթա կեցալ ցելի մի օր, կեցալա երաբլուրում ցելի մի օր, ես մին ծերից է մին ծերի ասմա ես ցավım ապրում վերիունցու, բեն չիլել մնացած 10 օր, 20 օր, մին ամես մնացած ծառայություն են խոխենքը սաղ զոհվեցին, ամեն մինը մին տան վեր ասմա ճարակն իլել, շատ ցավալի բեներ, շատ դառնություն է իրոքից սա, մզ հետի մեր հայազնին հետի։ Ամեն օր, ամեն վարկյան ասմս հայենա, սե հաղթումնք սա, բայց սպասումս, տեսնումս վեշիպենի հսնում չս, հաղթումս բայց ենանում են մտո Մարթեն Ստեփանագերտ, ինչ հաղթես, կամ կյամս առաջ դվեր աղածում, վեշգյումս առաջքինես, վեշգյումս վիրավորըտ յորոնես ետ դրնաս, առաջիտ մշինն են տարակում են, անտանելի է իրար գյում չունը գիտեմ, ես թե 92 թվից մինչև մենք համ 92 թվին 13 տարեկանում լել տա այդ ամենը հիշում բայց սա հեշ չի իրար դեղի մղտեմ ես իլել եմ ին ալազան մին գրատ կամ պուշկա տիմի պեն այլել դե մենք 16 թվին վապշե ուրիշ պեն սա էլ
20 թիվն էլ вообще անտանելի զենքեր վերմունք տա մեր հիշողություններից դա հնարավոր չի ջնջիլ դառնանք 3 պատերազմի մեջ ավանցած դե հələ դեռ գյումչս ինչի մեջ ավասնցնան թե ինչ կինի ինչ չինել գյումչ ցավը շատ փիս բայց դա մին ամենքեն այն ազգանանք որ նորից եկանք նորից 0-ից ենք ուզում սկսենք հայը մի պատար ուրիշ ազգա ամեն ինչն է ստեղծվելանա մեզ հետի Մոնք ասում նորից մասում հայ ազգը 92 թվից վեր եկալ այսքանը նորից ստեղծալ, նորից եկալ այրված շենք, սես շենքը այրված շենք հալալ, շինել չենք եկալ մեջին կացալ, նորից տոն տիրել, մինա մոնք նենց ազգանք վեր աշխատլանք նորից տինինք, մեզ մենակ պետք է վեր խաղաղությունն ի վեշ մի բենչինի մեղ կնես խոխենքը, նորից չի այսքան մայրերը նորից դառնություն ստնկարին, մեզ այդքանում է, մենակ խաղաղությունում ոզում ամբողջ աշխարհին, գյունչում մի ինչ որ մի հատ լավ բեն, լավ լուսպեցվի ասեն վեշ մի բեն էլինն չի սայա, թե ես Ղարաբաղը ես միտքեն ամենացալ գոնը ես միտքի մեջին տաղավարվինք լավ ապրինք, խաղաղ ապրինք վեշ բենինի վեջ Շատ եմ սիրում, ախր շատ սիրելի է գյուղը, որ մարդիկ էլ գիտեմ, որ գյուղը իրոք սիրելի է, որ Տոկյան իրաց գյուղերը պահին, թորքը այսօր եկած մեր ամենաբարձր սարը մնստած է, ասած վախım չունք, բայց մի քիչ տհաճ է, գիշերը քամու ժամանակ, որ դրոշն են ծափ է տալիս, ես ինձ վատ եմ ուզում Հենում են վեր իրանց համար երկում են իպր, բայց դա հոգեկան ինչ-որ ճնշում է, իմանում են, թե հոգեկան ճնշում մեզ, բայց իրանց ճնշումը մեզ չի ազդում, ճիշտան ուզում են տո երկ։ Դե ճիշտ ասած, եթե մեր զոհվածները չլնեն, մենք էլ իրանցից ավելի բարձր կերկեինք, լաորեկանը սխորված կան։ Բայց որ մեր զոհվածները կան դրա համար ես ոչ ճիշտ իմ տանս ոչ ես մուզիկա եմ լսում ոչ իմ տանը բակում խորոված եմ Թոքերի գյուղի տակն եմ նլալ եկած մի քանի հոգով ես մի կողքիցին կեցալ հետուալ երկու հոգով ես ու մեր գյուղացի նվերանունը տղա էլա նայա կեցալնք Ես մեր տապը ներքևի տապում առաջ կտրալ, ասում կշտեղը կեքին, ինչու կյամ, ասում կյամը կցես պաշպանի, ասում ումնից եք պաշպանան, ասում ձեր հայերից, ասում պետք ու ոնց մեր հայերի մեր թշնամիներն են խեր, չոր մեր թշնամիները դուք եք, ասում չէ մենք ձեր թշնամիների չենք, ասում մարավ դուք մտածում եք ինչ եք խոսում, ասում բա մտածելով ենք էլի եք, մեր հողը չի ասում ոնց է հողը, որ ես տեղ ծնվել եմ, բայց ես տեղ չեմ տեսել տեղ։ Ասում է դե մեկ էլի Շուշիի շրջաճի, ասում հա, ասում է դե ուրեմն մերն է էլի։
շատ գեղեցիկ է, թե ծմռանը, թե գարնանը եւ թե տարվա 4 եղանակներին էլ միշտ էլ գեղեցիկ է, հələ որ գարնանը ծաղիկները ծաղկում ավելի շատ գեղեցիկ հիանում եւ այսպիսի գյուղը ես գիտեմ ինչքան մտածում եմ թողնել չկարելի։ Պատկերացնում չում, եթե ես ինչ-որ լավ Մոսկվայի մնեմ, ես չեմ պատկերացնում ոնց կարամ ես ապրեմ։ Ես ասում, մի 10-15 օրով Քարաշենը մի երեխեքսել է, թորս եկել է։ Քարաշենը մնալուց որ գնում է, եթե իրաց տեսակցության ես չէի մնում։ Իմ շունչս նեղ կտրվում է, երթվում է, ես կարծում նույն օդն է, բայց ես նեղ խիղճվում եմ։ Ես տեղ ինձ ավելի լավ եմ զգում, ապահովում Թեկուզ հա, քնում ես, ելնում ես, մանում ես վերևելը թորքա բացասում ես մեկ այլի։ Գիտում, թասա այս գյուղս պարտվելու չի։ Հատև էր ամենադժվարին պահերը դիմացալ ընկ, հիմա էլ վայելելու ժամանակն է, թեկուզ վերևները ստաց ընկապ չնեմ, ու կվայելիք մեր ամեն ինչի, մեր բոստանին բերքը, մեր մեղվի մեղրը վայելելու, որ լավ ելնի կծախինք էլի արանքում, ոչի։ Մեր երեխեքը ես 10 օր, ես որ գնացել եմ Լիսագոր պոստի, այդ ժամանակ հանել ենք, բայց Լիսագորից հետո որ եկել ենք ստեղ, ես նորից գնացել եմ իմ թորներից հետևից։ Ու իրանք շատ են դար, ես մեծ թորանս հարցնում, ասում Սուզան ջան, որ կուզես քինանք մեր գյուղը, ասում բա վայնակ օնչել ես դեդուշկա, ասում բալաս, բա ինչ հարամ, ասալը դավայ պայ դեդուշկա, я скучаю по деревне, ասում Շատ ճիշտն ասած խաղողությունն եմ ուզում, որպես ես եթե ապրեմ էլ տեսնամ թորներս ոնց եմ մեծանում, խաղ երկնքում ապրեն։ Ուսակշերն արազım benim işenmez. Spasın ve miyorgitini, norizim hayatımız kanastım istakan çay kahvemi, tornik nereskita vazvazan hayatımız noriz urhana. Etayım huşeriz. Bayese das kantay turudum terapiyal, donşina, zarkcal, bir asor im kokas ya urhana torniges urhana, das açık. Bu xapertsen vatsum shortiv lav aparmugla mizete nakhshut rasma jankav aparmugla
տղերքից երեխեքս մտածալ են կինս ամացա ոչ մեծ պահալը բերում սա երեխեքից նպատակներին հետո նորից էս կռավ են գա պատկերացրած կվեստիկներլի վերջի մոմենտն է լավ վերջի մեզ վերջի մեկաշենան այդ քշերը թուրքեր արդեն նիտար քշերը ժամի 4-ի կեսին եկալ մղակը թակատ տանատուս եկի իսկ ես սրայել շկվեշի բեյոն մեր երեխան միլիցը մեր ինքի կանող դուս եկա կեցա ես էլ շորերը մերերը մինանտի այդ ոսկի լի ինչիլել է իլած հավաքանքության մաշինը դեղափոխվել մեծ գապա մեծ գորիս ասամ չէ մի դիստին բարաբավ մեր ժողովուրդը ոչ դղանի մեկ էլ եկամստը մենգել օշ մտքսեն է գյուղում այս գյուղը ճանճը բելես փեսասը եկալա ասալում Martijn ճանճը տալագացես մին թորնիկից էլ տալալի ասալապայս ճանճը հետ կայշում գործել ասամ ես ինքս ծերուկ կպերիտինի ես եկի եշիմլի եւ դիլերալım իմ մաշինա ուստիամ սաստը ճանճը բյա տեղադրալ նայից հետո կյամ լաչինում լա եշիմել ասամ ես դարունքու ես արդեն շտցանանım լի դու պենշոնիս մինյակ խուշը դետավել դամ բյամ սաստը ոզում չեմ վե բարի չէ ասը պահին ժողովրդի վրացի հիվանատություն ես չասալım դրան գովերաս 3 հատերամ ասած քշալ դրից բերալ քիրսապենավ կոտա բեատուս պերլիսագոր տատուալ եզդի ոչ մեսեստի լիգի էտալալ վերջումը նիմ տաշենը ձուն եկածալալ սարերավություն լի ոչ միքայնա սալմետ հիվանը բեատուս կալալ նայից հետո ընգաչ լիգու մեզեսկի ասալım դել կայք Как либо это только ратение, что пытаться опасно стало эти. Дель на это часочек. Но имбери ксаны хинги ягам Стефанатер, те тоже. Манце то и латен шене масала. Ուսոնի վերգիչի նորի դուգու նորից կշենացնի նորից մերն Artsakh-Armeniya զանգան երկինի կկանչի մեր հայատը իմ գոլոբներն է պիսինի մոտը ու վերտեղա եկալ իմ տալիմ հայատը ասալաստի պենչ կալի դու ասալասի շտե ասապրո ասալա ստը հայատն դե վնսկենն դրախտ ասալա ստիսեշում ծնարկ դիսեշում ջրին կքլոցը ծոց ջուրի հայատի մեջին ընտրապենը ասալա Ամեն ինչ լի սիմավարը դրած են ծառետակեն ծոխը երինեմ, էստրապես պիվնոյի դրած ջայ ջուրը ճամուլա պիվա խմում իրաց է դինջան ընչնեն։ Ես դի սխալ պենչի ալի ասիմ սխամի բենարը, ես բենավոս ես սխալ բենում դու։ Տարբեր շներալալի կլետիկ կոտորազնի իրաց տրանս ես զարգացնես մնալ թոլոտինքը ծխելի ստիլի կլետկից ճագարներ ածելնի, խոզեր ածելնի, վայի նապաստակ ածելնի, ստի ամեն ինչ զբաղում ես։ Benim bahçavsu metinlerle taraf yeterim ki asala yerani ki asala vestu işte harmarüsüne olsun. Arabada yerim gene asmıştım arabada hem negatif kısapet. Mer hayatımı, mer tanı, jort noris talakanı, noris minimini pare Paulus talakan. Zenek talagre çürüpe bustane vakta çiğ emris lagana koko henestektar deli hatta yasale etbin ve bidi et gorçoçun yanın net terkes kapsakim nakşut zorna dohop ne vasala xıpırtet saneli nakşu ne vasala iskakan sanekkan itoh evas maçın üreteten nakşu napri okey mel ocağımı nakşu ne vasala kapri Mesela huysonmet. Detilne kan, da desmta yatık taragaşın. Mekan noris bili, en tsari çuğu enedik kotras bili, noris perik düzsünü tsar sarkın. Noris elli en jort ve tenimden huverim hayatımda. Asi haçu ha, noris hemen tunna hemen terna yerevi ku hayatı turşin imtali. De snak. Astlaz meset.
Taza piçi mi kalal. Ver ezem turunumu, ane turunumu çi hastımli. Elleri mağalım, durujik çacırı bir tahunçin doktora kala. Doktora kala araçı zuhu, araçı gradı martunin verin gala uşaren tağnaga. Min kınek mi kokama açal. İmtay kınek, kokanet imnatariga. Ver ma açal, dağla huva güdüm tamma açal gradı tıkala. Yer gururtuk yamaz değil. İneyi mika peçür. Yer gurtnen dığa verin. Yer gurtnelinde. Loh. Artık loh sıkışımın vızvızan eder. Deyim hokas evesi yazın yerana. Desti hamar meykında. Hokas yerakın ta düştürü utantasını henk kişi kadar. Gel dostum hokasla mama pırtsır. Har nasıl rıçımına bir mamaşta künümüz ister yusbahum. Sapat erazma. Devir hamar meykında valı. Oramız sapat erazma. Asondakini koyarastanın kas minir gur. Belli hastihim gidem amman dünümüne manever. Sana min kanetara araç mi samalyot ver kitsetse minir gur. İstitev izbele aprelian pateraz menama minir gur atevilla. Kini mata. Tasnım sağ tağı tay pateraz ma kitsi. Asondasken çok ketsek. Yestıkın. Mırnımstı aprimstı. Stürüm künü. Minkine gever ham çok dağan. İrek pısan. Torna. Eninin araşna gücü. Nakasin kini dörttanan döşeye eskem çünkü künü ketsek. Öyle ketsek. Asanlık ise parkas tutsa sur kapıtsını, sur kapıtsını ekskulu. Takkanı kenime kanı orizeviya baterazmın tanı. Satsıgaspanı çünelene sapaterazm çile. Sahattuk. Kazma gerpas satsıgaspanı çünel. Elbeşim dedi. Çorur torunel tığıstonla gradınga ayver. Asan xutsmata hunçani. Loh emelekilen tek sağınık. Baterazma ansırala en sağınel loh ilandı. Yüren hitkı toğala. En kanstresin taramartiyik. En kampenlara hürüksümüz durdu. Baterazm ülan zanır orer şatınktısa. Papas direm tapen polen koniler. Ores anskıtsıra. Baç illa samuçinç. Baterazm çeto yegam çeça bustonen ala ligi leis mer bustonen ala. Sahiri vaneris hartneri loh gınaneke vakam çeçan pomidor kağa xiyar kağa briniya. Kartoşkan kandal ammanin çam biral. Miçemin gene kaprisli. Hala miçemin biraz penirava aprung. Aktirazava kapatsa. Kırvitsetu amsitasne vetsin yekalım. Yekas orvanis inkerünes loh zangında. Pa çürka, pa gazka, pa hinçanik, pa hunçken kasın viç yekek stektsılanik. Mug bidi kırıvtan çürnelşinik, mug bidi asink. Lüsnelka, gaznelka, parta deçiver amın hinçini. Hala aracım mukyak mırtanere, mır ocakı, mıres kuturhatvatstanere, mıres kuturhatvat hileki tüstank, sarkink, ocakhanik, peçitinik, erişnesçı mırnakya. Karasun, atsan hava, kısan, mesirin, tasneheng badı, lariv tuşin küme maçına, tıkhala maçın, lariv tsırıv doya, kokana yekam noris, patiras mesetu, noris çinerek. Ürürü kıça baçalam, Kuluğu verçinklik alır. Baz bir de anik vorpezi ahır minen noris hav toxsu denik minen noris joteni hoxi keçün odin. Yesim husus yerpek kurtsaralçum. Kinisel yeski mutkavsaçka savende karvatas orkinam. Mutkavsaçka sasam tanim xotsus mika poga penatam tanan tesantena yerkazma ahır min içsun Herür havaylar, baderalar, mototamin kaynasan tanim xotsustam. Ndıq aprin miçev yetgelim. Xoxakis yetimum yespal, henk xoxas yetim pahalım matsıral. Amusinel innas nirkutvina zova. Yespahal matsa mektorimim xoxakis indi andan deristağındırçı. Yesbidim xoxakis yera havaki, inzira havaki. Parkastutsu tekuz mazdağıstonela gradıngal. Ervel başasam uçmadan tek sağman atsatsınık. Sağı bidi baykare apreli oldu. Verim amusine zuhvala innas nirkutvina. Asam yesbidi aprim, yesbidi xoxakis bayım. Yes goşuna hakalım. Astotsosili tekuz interestarala yaşadım tancibel. Baş en henk xoxas paham.
Ես մենք վիշմին ուզիլ չուպ մին ընտանիքում աղավալ մին տնտեսնամ հոխանասը եսել պապաուժի բացի մաղջիկիս 3 տարեկան էլ որ ուրան ամիքի եկալն քեցաստի ցիրքերի իրսկսամա մա պապան վերամին նմանա բինիկամի վանիկամի վերին նմանա ու մինորը ցիրքստիմամ տեսնում բանաստեղծություն կերած անոշս 3 տարեկան էլ վեր հարզում Կարդում տեսնում կերած, երազներում քեզ եմ փնտրում, հասարակության մեջ եմ փնտրում, տեսնեմ քու բույիդ, քու գեղեցկությանդ քեզ նման մինիկա, գոնե պապ շատ եմ խնդրում, երազումս եկ տեսնամ տունուց պապայս, քեզ պատմիմ, ես ինչ աղջիկ եմ տեղա, մծացալ եմ մծ աղջիկ եմ տեղա, վերասիմ, գումչում հինչ ձևի պատկերիմ իմ կյակ, մենք ես վիշմ Եկեղեցություն չող զանգերի փոխարեն հիմա թուրքեն մողամեդ մտնում սկանում Սա շուժեշես մոգումիշ մտածում վեր դա Կարող գուցե մի քանի տարի հետո, մի քանի ամիս հետո մտնոց կինոյը։ Պատերազմից հետո եկան մեզ յուղը շենումը հեղափոխվել չի։ Բայց դե հետո մի քանի օր, մի քանի շաբաթ առաջ ուժեղլող եկած ունել։ Տախկա վերմումիշ կամակ խաղանում, ոդող մինդին մետեսանք շարիկին եբոմ զանգ տվալ, հատուկ ծադայության եկանում պայթիցրալ։ Միջու հետ պատերազմ սկսել եմ միշտ մծիացմունել, հանցին վերտուք մեր տեսացի տեսնանք ոչ բազում եմ մունք տեսանք ու յանց տեսացան ավելի սարսապելի պիներ։ Կավեն վաղտը ամեն ինչը կայսում, ամեն ինչ մտքարոտ կարող անց գնավեր, կար հարզդնետ ու ինչ-որ մի պենին ու տայել է ալողջիս մեհետ, հետ կվերվա լողջիս մետ ցավն կաբրալ էտ կվերվա մուկ, սա կուրսան յոն հարզդնեն, թե հորը, թե յոն աղբորը, թե յոն զավակ է։ Մեր շենում միած զոհ ունեցալ, Ավաստանյան Միքայելը զոհորը հետյուտում, ու իրանց տունել վնասվոր պատերազմի հետևանքով, Առողջն էլ դրմփոցով եկալավ դու պատկերացած վստահ Դաժե հելիքլարի ծրվատուալ էլի գդասած քլի քշերա պատկերացած քվեստի մոտեկա թխալ Երեքն մանեն դղան եշու տասնում ծրվտուած Մին ուդարամը էս վիճակն ստացվում Թորը կսելա էսկարով մացալ Հադուրը թարապ շեզուլ է արանքով նահալ, ինքը բլեմոչի կալալ։ Շատ դժվարություն ենք լի տեսավ, ենքան դժվարություն ենք տեսավ, վերոժը ոնց որ հարմարվալ ընկով այդ դժվարությանն է հետ։ Մատկը մտանջումыз, բայց հարմարվում սել։ Մունք արդեն ամեն ինչ կարում չկանի, հինչ վերանում կրա պատերազմից առաջ, այդ ամեն ինչը մունք կարում չկանի, օրինակ դե շենի շատ խողիկը քշեր դյուշ չկյամ, մունք առաջ քշեր դյուշ չկյամ խաղանում, մունք վիշ մի դյուշ չկյամ, ու տավեշ տա կանիկ ասինք վախում, դի
զգացողություն կա մեր ներվի տանը տարածքներ։ Զոնտիկներով շատ գեղեցիկ տեսաժանվարներ են եղել, որ հիմա չես կարող գնաս, նույնիսկ նկարներ չունես։ Ինձ իրեցա օրվեր 4-ից 5 հետ մարդին դազրուցիկը։ Լոխը տանում եմ։ Շինի խոխիքա արդեն սկսած են դեր կուջիր բիզնեսմեններ ենք։ Ամսի 26 որ հետո շատ ժողովուրդ են լել նոտի գիրջում։ Այս ամեն մի մեջին այս զգացողությունն էր, վեր հետո որթե յանկարը չգինա։ Նույնիսկ ամսի 27-ին պատերազմի ժամանակ եղել է մի հատ ավտոբուս է եկել եւ ասում է «Ինչ դեռ խոսներ է գալիս, դեռ բողոք են պայթեցել»։ Եկել են հասել հոնոտի գիրջ, ասում են գրեւը սկսել է։ Սա նույնիսկ մի րոպեում երևի այդ ավտոբուսը այդքան չէր կարող արագ գնալ։ Գյուղից դուրս են եկել։ Գյուղի վերևից արդեն չեն կարողանում բարձրանալ։ Թշնամու տարածքն։ Չտեղ վեր ելել մեր անգը թորքեր ունենում։ Չտեղ վեր ծածանում էր հայ դրոշը, հիմա ծածանում է թուրքի դրոշը։ Как-то того куда-то отсрываться. Где-то записаться. Пища, лопали хиван пахлом, артерианом, товар. Ходили на по товар, на по куда хиван на по, да были абсолютно пища. لا يعني كلال متافر وارهم أبرودي أرتكان بلا خوزو باهم توار باهم دمج تافر نتشكا وياسك أنا متافر لودا إترا وياسك سكات التكنيكا يتشكا تسيد تان ساس ويش بكورس ويش بين ويش كرلاك تاور بايك ويش كرلاك خوز بايك ويش كرلاك ها بايك ويش تايس مجوهاس ويش بني كرلاك شو باين إركوكاو ميتانا أنا حياتهم كابات Դուսակամ շատ ինի մոտակամ ընտանում։ Այնա դեր նոտրած քեցլավեր ճիշտում է։ Դա այնա յակ մտանում իոնու տանում։ Շուտանում ատե սկլադների մորտու դոկտասավի ու մորտու կախտա։ Անե թորքն կամազը քշանում, անե տեսնում քշամայրած պոստեր ատե։ Անե կամեն թողո, կամոնდა եշում դոցում չլե։ Դա կեպեչունի կոզ։ Հեսա վեր ծարերը կնաչի, բեանը եմ վախն են նալի, ապասի կալ չեն էր մոտին։ Յուրակ վեմ մտանալ, յուրակ զենք ավլի կյամ։ Մուկարազենք էտ միրատու, ինչ վերի թոլատ պախչինք։ Դի վեր չկալի, դաժ մեր պոստանաչիկնի կարում ընսելիք, նիտրալնի զոնդեք հա։ Նե զոնդիկնեն այն նիտրալնի Վերջ տանես կամ չկնցնիք։ Այդ ասես կուչի գրուգումը, ասես փոսումը։ Ինչ կա դա։ Նեն երկու հատ բուրզիկա։ Եղա տանսան թոքերով ամ։ Իմ էներգերկու են ու տասած եշում շենի է։
իմ հեր ստեղացան Մեղթարաշեն գյուղում։ Մերս էլ 5 գյուղում ծնվա 16 հատ փոխաններ։ 30 տարվա միջը նոր սկսալ ուժի ապրել։ Տաներին սարքալ, ռեմոնտ ունենալ, եկի ապրեին։ Գործալը դենալ ամիջրել։ Ժողովուրդը բոստանի պահա, հեյվան պահա, դեմեք վեշկարմս հեյվան պահիս վիշուպի, շտե պահիս։ Ավտավար չկա, արտել մոխուլասյակինա, վեշ անտարկա ծմակը չկա։ Լաստան դանը կերամ պատպիրում, էկոլերը մոլերը։ Ստրեքանդրը կետեն խաղանեքին։ Դեիք չտայել է պարծնի պայետնը, վատ գյանքը շարունակը մաչը, գյանքը կենան բիդա ապրիք։ Մուկ լավը պիսա հունցասում այնիք ապրավ, բայց մեր խոխակի մեր ապագա է հյուրդեն։ Բաքու ծնվալը, այդ սունգայից ետո տեղերես փոխալկեկը Հայաստան եկան Ղարաբաղ։ 35 տարի եմ բակ։ Улица Мира, дом 1, квартира 25. Это даже пенделем переломили, магами ляли, анмазгам, и нас так ахтос. Это память. Я сумгайты цвету, я сам нагаснули бенери, макетик те хайрерика, тамирна, токери, рыбу ждем, тагнес похалкика. İşte hayırın kurtanım, yağmurla takıl, даже автобусные мешины, takımla tesla parakından ekin ahırı. Mızmıkla yağmurlasma hayız, değişiyoruz hayır, asim torku. Parımla kananı su yeşin şimdi, takımla автобусы hanımla, ateşi beni yok. Je vânujden, je apășile, je vânujden pe mă chinas. Cât ele, hayır kasma ketekleri gire. Իմ էմի մոզ մարդալել խրանդավի 20 գոդը։ Ինքը խոցը ղարկալայի Հայաստան, ինքնակնեք եմ մնացավունդը։ Դե մոզ մարդա 80 лет ему было тогда. Парал такал, донерен хаш-хашырал 6 этажից։ Վեր բալկոնան թողանի, հարևանները թորքերը բիներալ, միսը թորքերը, ցեկանիքին կալել ոշու, պաշմանալ ղարկալ թակալ։ Տկլոր լենդի եկալ Հայաստան, դեղը մացալ բասյանալ։ Ürandamanları şat etmeli. Короче, издевались не чаще. Танц, в общем, это таяли. Хайя спит, все так и куда ходить. Ателье микроцаном млял, милисики кямлял. Если мы можем показать еще, если кямля майора, то сам толпан кямла лагутные, чай лагутные. Парамула энки разведки кямля, кямля это сам, ателье мы не можем, хайкастер. Асумчи, асма это тут керен хосмайся хаскан, асма михат хайни асма, парник на пенали, асумчи хай пинчика субо пахал, батиним есть юранет хосо. Пострашно шелили. Юрак ничего, юрак там для блока. Ничего шели, я ляв хариванилка, писнилка, разные есть. Ден шинку вера промыс. Ден бог хариваны речи анчу. Хай хува торка верна, русы верна, чудна. Ахремина слакана, лес слакана. Хаята. Юран хаватали, торка. Кынагис кинамале садика инкиндео болсанымле. Ен заведу шипиасма, рита жанасма, тусек. Мол Türkiye'nin yasma, vaziyat pisali, положение плохое yasma, düşecek. Hukuk et yer kal yasma, Mart yer kal düşecek.
Например, кшеренькие сени животные коллять, там, метасы, там, та-та-та-та. Ну и что? Трана ничего спинара. Потому что если сеним стоит. А тут стоит, только автомата, пеня бугора, да, автомат. Трана ничего. Месяц вахтасы. Delaware tokenderen de wachopçuk. Örnek sire kadar olarak wachopçuk. Şener çıkın çok wachop. De işte kinik muhatabısta ama hayini kesta işte kinik. Սեպտեմբերի 27-ին ես մարտական դիրքեր եմ մլալ Թալիշ։ 25-ի պիցացանք պոստեր արդեն ճոկանքվերի, շտոտը շարժի, բեն պատաշատա։ 27-ին առավոտ են ասալան, տեսեք եք պատաստկացեք, տեսնակ ինչ ատերում, միգուցև կարող ասկսեմ։ Ես պատկերացալն վեր կռև ես մաշտաբի ինիլ չի, կկաղնը ինչ-որ պահի, բայց Ախրելի, դա մին հինչ դուչ սորոշ, կգենամս զորավարժություն եվալ յամյուս, դղ թխոմաս լի տուվել է սախրը մինամը, տապ թխոմ եվալ յամյուս, բայց դա դղ կիզերա թխոմ չնի, դա տարբերություն է դա, զոտ էտ պատար էտ անսոր իրավիճակ են սաղթը հարում, երևի մի 5-10 ռոպե, այլ չա 15 ռոպե, հետո արդեն, Ախրելի, դա մին հինչ դուչ սորոշ, կգենամս զորավարժություն եվալ յամյուս, դղ թխոմաս լի տուվել է սախրը մինամը, տապ թխոմ եվալ յամյուս, բայց դա դղ կիզերա թխոմ չնի, դա տարբերություն է դա, զոտ էտ պատար էտ անսոր իրավիճակ են սաղթը հարում, երևի մի 5-10 ռոպե, այլ չա 15 ռոպե, հետո արդեն սվերի մս էտ իրավիճակ են, մտածեմ ես համ պատերազմը մասին համ կռվ արիս, քանի որ մինակ դուց լի, որովհետև քեզ ենթակա մարդ կա, զինվոր կա, որ զինվորն է քո աչքերի դայիշում է։ Առաջերտին մտածում ես մոցանից, որովհետև սոտա լիվերտի մարդին ասե ես վաբշե ընդհանրապես բախալ չում տա սոտա, որովհետև վախը սաղին սրտում է լինում է, որովհետև սաղն էլ ապույլ է ձգտում անին, բայց հարցը նանում է, թե ուրիշ կան կար ժամանական ընթացքում կարող է վախը հաղթահարել։ Մի պահել մտածում ես թիկունքում ինչ է կատարվում, զանգստա մախերը տոն, նասամին անող լավ, դոխանգի քեչ, են կռավ տամ։ Նավակի իհարկե շատ տեղեր մի քիչ չափազանցած ասում, գանում որ դոխտալը հոտ է, միանշանը գույդում ստվեկա լիբով պենդելնի, որտև կռավ ալի։ Զինվորներ ինքոք գործալ անք, դե իհարկե վիրավորներ են լած, բայց վիրավորներ ապրոմ դի, բայց ինձ ու այր արդեն չելի։
կռավ առանց զոհին եմ չի, կռվում չեմ չի բիժանում, նո տարբեր դեղ եմ, ասած տալիշ մադարիսից, մինչև չանաղջի, հետո եկան մարդուն ակողքիկը, բայց եկեց անտեղ արդեն, ուտե ես դժբախտաբար մի քիչ շուտ եմ վիրավորվել 4-րդ օրը, կարական դիրքից մոտակայքում, արդեն հակառակորդի տանկերի բեն արդեն մոտիկան այս են, դի հարցայլար, դե տարավը հետո իրանց հրետային ասկսան իզրա թխել է, հետ որ ոզալինք դուշկանք տանք ենք թխինք արդեն պատարկված տարածությունը հանգալ, ես տեղ եմ իրավորվալ, կալի ասած ես ում ես պարկալ, ես մեղադում չուպեշ մինի, որտեղ այդ պահին իրավիճակը հանձբարդ այլալ, դի այլալի, որտեղ արդեն մինանց իրավիճակալ է, որտեղ կյալը անհանար է գրետելում, գրետ անհանար է։ Եմ հավախ բերսա, կուչիր, ես ինձ 6 տարի կուչիր, ինքնազովա, կամավորական այլել։ Էլի հրետանում իրան, բայց դուրն ասած ես կգիտացրել չու ինքը դա վեշ մինդր ուտեղ ասի իչիլ է։ Ես ես կիստի վեշ մելալի, որտև չի կալի, տեղ ասիս նախալի ինվորմացիա արտահոսկը։ Նե բայց, իհարկե վեշ մի ուզում չի իրան հարազատ է կուրսնել, բայց կուրսնելից հետո հպարտ եսում եմ, որտև գիտակցում սեզ, իրանք հավայի չին կեցալի, ճիշտ է, դի չի վեր ճագատամարդ է կռավը հաղթալ, բայց դե պարտվալ չկի, եթե պարտված ինք ստեղ չկեն, ուրեմն անան պարտան չկի։ Ինքը ընդհանրապես պատարը վերնա պշևին հետ, ազնազողության ակեցալ շատ տեղեր, հատկապես ես զողվելու պահին կար ինքը չիներ, դե իրանց հրետանու սպան ոզացարեպիցանան արկեր թապե մաշինան, ասալա դու եթե պիցանաս կեզ մի պենինի պահուա կարավալան ես կանը, թողա չպիցանա։ Դե տղա միշտ էլ ասում ես վազգենին շնորհում էր սաղը մնացավ։ Իրան մենակ իվեշտ է ես սաղը իշում որպես աշխորիշ մի քիչ ջի չնայած արդեն 22-23 մի քիչ տակարյուն, բայց միևնույն ժամանակ բարի, դարական, պիտի կրով պրստնա պսակոր։ Իրան այդ սիրած աղջիկն է գիտացել է, նաժետի խոսալել է, ասալ է պիտի վազգեն եկյար իստես տարբեն, կրվից հետո տիատրը լկվեց հրչել է։ Սվերջի տարիներին ընդանուր ապագային մասին կիլա շատ հուսեիս, ես վերջերից էլ պիտի գործանեիք ինչ-որ անաստապահության պիտի զբաղվեինք, հետա պիտի յանը ես ոստերից հոկտեմբերի 9-10 շնայի, տարանավ զբաղվեինք ամեն ինչ իլելա, արդեն ամեն ինչ նախատեսած մնումա արդեն անասուներ առնենք, ասալ ամին է, ես հավատում չվերի կարի, գիդա, մին գործ պարնուք էր չինան նորմալ, ասալ յանի խեչ սավատում, խենթիր չկա, փողը կա, անասնակերը կա, ֆերման կա, անդի ես ֆերման այլել, ասալ ծերի տամա, լող կա, ասած ծերի ալի, ասալ ինչ կա, լող տամա, ասմա չէ մին ես, զգում եմ մի պեն ինչի ինը, աստորին ճիշտ ազգացել եմ, մի պեն ներնատերով։ Ամսի 27-ը մոք մեր սաղ կոլեկտիվավը, ուշական կոլեկտիվավը, դեզել է կինակ հանդրիտ, գիրեգի օրալ է, առավոտ ժամը 7-ին տանան տյուսիկ եկալ, մզ արդեն ուժը գազելից պսեիցել է։ Շնա ես շինյացը մի տղա վարդանը, ասմա կարին աշտղыз կինյամ այդ, ասում դե կինյամը կշորկյալ, ասմա բանակը համար մեկ ատվալ, դու կինյամը կշորկյալ, ետ տրիկ եցեք, ասամ չէ, դևեր որոշալը կինյալ բիտիկ, նստումը գազելի մեջի տիլ պատում լե դասատվոցը, ասում պատը վարդանստի ասա, ասլա բանակը համար մեկ, ասմա չէ, դիպեն չկա վերկինի, իչ կրև, իչ պեն, դիպեն ենյական չի։ Անցկացած խաների արդեն սկսում եմ երատալյա, ծոխա երմիս, տրուբեք հաստի, տրուբոցը գազովի տրուբեք է, այդ գազովի տրուբեք հաստի մուկ վելյորի մուկ, տասմուկ ստի տակ աստի ծոխ երինիս,
Էլա չքվատում։ Սկսում են արդեն ինձ իր ամուսինը զանգատա։ Ետր եկասմա կրված սկսવા։ Ասում հիշ կրում ու քինամը հայդրուց, պիտի տեսնական պայման հայդրուց, որոշալը քինամը։ Հերթավ սկսում են զանգ տալը լուղջին իր դասատուություն տանիքներին, լուղջին իր հերթավ զանգատա։ Մս միատ դասատունիկ օտար լեզվի դասատուն։ Սկսում է լատինիլի տելեֆոնի մեջ էին, ասում է վեշի պենինական չի, ալոնա արխային կաց, Ստեփանակերտը բամբիտն անում արդեն։ Հատե տորա, արխային կաց վեշի պենկաուչ, էլա չքվատում։ Վերպենյանյական, վեկրվայինյական։ Արդեն ուժը վեր ամուսինս մին 2-3 հետ է զանգատում, շոֆերը իրա սկսում են զանգ տալը, ռեսկի մաշինիստի հյուլյորյումա, մի հատ պենիկ տեսնում օթումը, վերտալյոտ։ Смыкась вертолета, самолета, синчана мирханерин տարածքում երկան կարոջքին։ Հետերներ աստի կյամամ ու կստի եշումը վեներած։ Տեսմակ ուժը վեր անգնում իգնում մի քրծը մեջ այդ самолет։ Кировский район, улица Кюроглы, 7-й проезд, дом 25. Та Мораналич кянком Ереве. Сахахра, сахтаснутасный нотары, дыхка сахтаснуту кейс тары, бакрука цалак. Баква школу парцалгайру карасный рекнали, 143-я школа. Ляум картель, секретарь комсомольской организации школы я была тогда. Аутаснотивин шаржуmu версксвала сумгаите шаржуmu. Артени папа аслачи остаужа туркеристагак пенинан, которому наили. Сти уже лох адресности виду макинамости тонтон сумгайт сксалан хайерин кохнен катрели даже хатет баку сксалан не терналя пистакеля. Это вещь тавер телевизор наса, айл пеня уже аса. Մերկողքեն հարիվանին սկսալ, թուրքերն ուժը սկսալ թաղտյուսիկի կեցեք։ Թուրք հարիվանան մզլար, բժիշկայնիմ էդ մարդան, հենք աղջիկ այնիմ, դաժատ է շախնազը, ես подружка ասանել, լավը դրուժետն է սիկրայտ շախնազերն հետ, սեսա, ես շախը կարինա, դվել հայերին բենասեմ, արքայը դուստրի մինյանում ասե, դինչխեմ ու կարմյանսկի նանց կնայեչ, իսկի հայերին կրծալ չը խոսին, մուկ բակու անգլերինը կանցկացալ, ռուսերին մինգեր թուրքերի, հայերին ստեղ ուժը սկսալ կամաց, կեսի հայերին, կեսի ռուսերին, հատստի Ղարաբաղին, կսալ խոսել է, հայուս պատմություն չի կանցկացալ, մուկ պրոստը գիդացալըք վեր հատե գինացիդ այլ է, էդ մին լող գիդացալըք, ոյդե Պենյումը ապրելի 24-ին, մուքլ մեր մեջին, դաժը մեր տանը մեջին, էդ օրը նշեիսի կլեր, սակ հայերին կտորած ուրնը, գինացիդնը։ Անո կամաց ուժը վեր եկան զղարաբաղ վեր բիդի ստեղը կլեր, ենչախա, կշևյասմա կշվերների իրայք զգացա, վեր գինացիդը, վեր հինչա, վեր ամեն հայ բիդի իրան պատմությունը գիդա, մաղջիկից դաժը ասումա, Ма, мог мигаверик бир Гарабагы ценва, мог мигаверик бир Мукаик. Че, мог мигаверчик. Мигаверчик просто аж харкас мазозючска. Та хочу изем анджиконе, хочу изем сканер геноцида. Ну туне, да, ты коханер мотопрачи. Нясен таваканерин век рывеляля, им курдажа ошантарас, уже баквачак писаля линки тонеис. Վեր եկալ կստեղ կրծալ չկենյա վե կրավս կսացա ու շարտանալի, պիսանալի, վելող կրվավելա կոչայն, միասին թվերին իլ այս մնացամ ստեղ, մնացամ էլի հատը ստեղ, беременный, դյատը последствия էնատերալ վեր խոխես ես մին, անջուկ ես ներվա, գոտրած տելը պենյանի, տել ծնվում ա խոխած պենյարացա,
դու գա ուխստը գրծալ չխոսը տարերի գրծալ չբարերի ասել ասամ չի ես ինքո հասկալ չու թողը լագապետը հաշիվ անում դեսը նույն парк աստծո մեկ ասում ախոսում դաժան մասնաբուժելա նա հատա ասում Արտուր միշտ ասում է Юля а ты ту крови հատի последствия сколько беременна вахтен ինքի 93 թիվի ածնուալի փետրվարի тихо հայացը ողջին խաղաղություն ցանկանում եւ մեր խոցը վերինի ոչել այդ կռվը մեր հայրենիքը էսա արաստա կալչկա բրիկի էսա մեր տոնը մեր տեղը մեր ամահինչեր թվականի մեր գյուղում 1800 բնակիչ էր իսկ 21 թվականին մուսավաթական այդ խմբերը վեր կյաման նիտարում գյուղերը ավերում թալանում կոտորում մարդկանց հերթը հասնում է մեր գյուղին ուրեմն կյաման 80 տղամարդ թակելավ ծեծելավ տանում շուշի ունդեղ կոտորում է 80 տղամարդ մեր գյուղից 7 հոգի եմ փրկում այդ ականատեսներից այդ դեպքին ականատեսներից մեկը պատմալավ էր ինքը ոնց է ազատվել տղան ասма մտալım դիակներին տակը թուրք կանայք ասма կյաման ծկոտում տասան իրոք մառած այդ մարդուն վնը վերցակում լևունդայի դինգլանսից այդ մարդը սաշչան ու հատետիել փրկումը Սեստոնը 125 տարեկան Էստանը 8 խոխայ մծացա 4 քույր 4 եղբայր ու մեր մամա պատմար որ կրվը ընկավ 90-ական թվականներին ասում ապաստի պենկինի ասում աշկը սպեցը մրա կրվ մենգելես ակմարնի իրա կրվ պատմությունը կրկնվեց Հատետիել փրկումը Սեստոնը 125 տարեկան Էստանը 8 խոխայ մծացա 4 քույր 4 եղբայր ու մեր մամա պատմար որ կրվը ընկավ 90-ական թվականներին ասում ապաստի պենկինի ասում աշկը սպեցը մրա կրվ մենգելես ակմարնի իրա կրվ պատմությունը կրկնվեց բայց ես անգամ շատ դաժան աննախադեպ ստիպեն հովա մտածել Ոզում վերել կրով չին իրեք կրվի մեջավանց ընկացան թող սավեր չին բայց ես գիտեմ էլի իմ ժողովորդս ու ժողորդը հայ հոգի անպարտելի նա նորից սևեր ասում մոխրների մեջից փնիկի նման նորից թե վերահարնելու ճախրի ու վեր բարձրանա ու դեր շատ հաղթանակներ տեսնալու
you very much. Could I ask the director to come up to the stage and maybe introduce the movie a little bit, or introduce it after seeing it? Please come. Hi everyone, and thank you so much for having me. My name is Mariam Avetisyan, and I am 27 years old filmmaker from Artsakh, also known as Nagorno-Karabakh. In September 2020, I was a film editor at the state television. When my world turned upside down, we woke up to the bombardment of Stepanakert, my hometown and capital of Artsakh. That horror lasted 45 days, and thousands of people were brutally murdered as a result of it. Tens of thousands of people lost their homes and lands and became refugees, all because of Azerbaijan yet again chose violence. The whole world stood back and watched us die, watched our country get destroyed, and watched our historic lands be taken from us by force. Yet again, from my people, from people who were ethnically cleansed from their homelands in Western Armenia and Artsakh. Today's Turkey and Azerbaijan still deny the Armenian genocide, the worst crime of the 20th century. We didn't get support or sympathy from the international community. The horrific war of 2020 barely got any global coverage. A few independent foreign filmmakers came to Artsakh during the war to document it. In November, when war ended, and the few foreign journalists in Artsakh picked their bags and left, our suffering became irrelevant to the news circle, and we felt forgotten. In December 2020, everything I knew growing up was in ruins. So many of young people I grew up with were dead or missing. That's when I started filming my documentary, The Desire to Live. Because despite everything, my people were determined to live in their ancient land, no matter the struggle, no matter the hardship, no matter anything. I traveled through country and recorded their stories and the destruction caused by the war, and made a documentary out of it to show in every corner of the world. Every person I interviewed told me about their dream, and that dream was the same for almost everyone. That dream was to be free and to live in peace. They don't want to leave Artsakh, even through foreign media likes to describe its conflict zone. It's a lot more than that. It's been our homeland for thousands of years. And everyone has only one desire, the desire to live in Artsakh. Thank you very much. Thank you. I wonder whether, if you have warm weather, we could continue now with the... Yeah, sorry. Thank you. Thank you, Mariam. I think it would be perhaps preferable to continue now with the Q&A in view of the warm weather, and then have a glass afterwards, so without any interruption. Could I ask Peter Bahlawanian to come to the stage and sit down? And maybe Harry van Bommel, would you like to join on the stage? And we do a short Q&A and a short discussion. So, again, the ambassador of Armenia and the Netherlands, Mr. Peter Bahlawanian, and my former colleague in the Tweede Kamer, Harry van Bommel. Welcome to you. Maybe to start with you, Harry, you were the first Dutch MP to go actually to the Artsakh, what we call Nagorno-Karabakh area. How did you come there? What was the purpose of your visit? Can you tell us a little bit about it? At the time, I was a member of the NATO Parliamentary Assembly of the Dutch Parliament.
And we visited Yerevan for a meeting, an international meeting, where the conflict and the wish of NATO not to be involved, but to play a role in any sort of way by giving advice and talking to people, to discuss the conflict and steps that could be taken to come to a trustworthy situation between several parties and the international community. A friend of mine invited me to to take a couple of days off at the end of the NATO meeting and travel to Artsakh. So this was on a Friday afternoon, and we decided to take the car and actually drive through the mountains to Artsakh, which was quite a challenge because during the night the roads are not very well lit, and because it was a long stretch, it was maybe like 7 or 8 hours drive, and we had to alternate in driving and sleeping, and of course I didn't know the way myself, so there weren't enough signs. So at a certain point of time, we found out that while I was driving, I went the wrong way. We should have turned left, and I went straight on. And so we had to stay the night somewhere still on the Armenian side, knowing that it would be senseless to drive through the night and arrive at 4 or 5 in the morning. So we stayed the night in a hotel and then arrived at maybe 11 in Artsakh. So that this was a sort of small act of bravery on your part. Yes, yes. Yeah. But it was worth the while, and we stayed the whole weekend in Artsakh, and we talked to people from Parliament in Artsakh. We talked to a minister. We talked to civilians. We actually toured a bit. We went to a very old monastery church. I think you know which one I mean, Tigran, and I was overwhelmed by the peace and the security that was there at the time. At the time, we also went to the line of contact to the airport that was not being used, and we talked to the soldiers, etc., etc. Okay. So we had quite an impression there. Thank you, Harry. Let me now go to Peter Bahlawanian. Well, to pose the direct, what we call the multi-billion-dollar question, what can the Netherlands do, what should the Netherlands do to stimulate a lasting peace in Artsakh? If I find myself at the Dutch Foreign Ministry, I would say we just demand to follow the rules of your constitution. Implement what the parliament has decided, what the parliament has asked the government to do, and that's it. We do not demand any extra effort from the Netherlands or from the EU to fulfill. We just request, as now we have in the Netherlands new culture of governance with the New World Coalition, that the more attention should be paid to the parliament and to its pleas, to its motions. And the Dutch parliament, since October 6, 2020, adopted almost 20 motions on different aspects of the war, of the aggression, on the status of Nagorno-Karabakh, on the humanitarian assistance, on sanctions against those who are complicit in the war crimes. So that's it. What the Netherlands can do, that's it. But for the moment being, as you know, no one went punished after this terrible, and you saw the consequences by yourself. And I take this opportunity also to thank once again Mariam for bringing this here to the heart of the Netherlands, telling the story. What we see now, the Aliyev regime, inspired by its impunity, threatens to conquer not only the rest of Artsakh, but also Armenia's proper. That's something that we need a vocal raise of voice, and if you want a warning, a clear, confidential and public warning that in case you decide to do something alike,
you will face severe consequences. So in short, in brief, that is what we expect from the Netherlands as one of the leading democratic countries. Thank you, Derian. Harry, are you still following Dutch Parliament from the sideways, so to speak? And what do you think about the level of involvement of the Netherlands Parliament with Armenia and Artsakh? Well, obviously it's very low due to Ukraine right now. Ukraine is sucking up all the energy from various parliaments in Europe. But even before Ukraine, I think, yes, it has been on the agenda of the Dutch Parliament, but at a late stage, I must say. Motions that were there I remember we had a discussion, you and I, on a motion related to an investigation after the status of Artsakh. I think that went to the core of the issue. And I'm happy that that is taken up in Dutch Parliament, but it was never taken seriously by the Dutch government. Because the Dutch government also, when we talk about the Armenian genocide in general, we see that the Dutch government is still reluctant to actually come to terms with history and do what some other governments have done, actually in a clear way, saying that there was a genocide committed against the Armenian people. The Dutch government has never been willing to do so, hiding behind legal arguments, political arguments, but some governments have been able to do so. So I think it's good to have a public debate, a public debate here tonight, a political debate in Parliament, and that we should, address our MPs to make sure that they haunt our government with these issues, because that's where it should come from, and they should bring it to the European tables to discuss it as well. Thank you, Harry. Tigran, who should be the organization to bring peace to Artsakh, Nagorno-Karabakh? Who should be what? Who should be the organization to bring ceasefire and ultimately peace? Would it be the EU, the UN, Russia, the OSCE, or all together? Before these developments in Ukraine, for over, from 1992 almost, for 30 years, we had a unique format of this co-chairmanship of the OSCE Minsk Group. And believe it or not, that this was really unique, that all geopolitical centers were in consensus, not only on the way that the conflict should be resolved only by peaceful means, by negotiations, but also on the approaches, international legal approaches towards the resolution. So me, as an ambassador of a country that is a stakeholder, we are of an opinion that this format of the OSCE Minsk Group co-chairmanship should be preserved. Okay, today it's not possible because of the to put it mildly, differences between one of the core co-chairs, that is Russia, and has boots on the ground, and is maintaining its peacekeeping forces, actually it's a shield against Azerbaijan to finish, and in the film also the word genocide was used several times. That is actually the continuation of what has started 100 years or 105, 106, 110 years ago. The mentality is the same. To wipe off the people from their lands. There is no people, there is no question. As Aliyev says, I have solved the question. There is no Armenian people living there. There is no question. There is no question of a status. So we think that the co-chairmanship format should be maintained. But the declarations, the statements, the concerns are not enough. We need bold actions to enforce the peace, to enforce the decisions and agreed ways of conducting this peace into the action. In Dutch political spectrum, I'm known for being obsessed with the sanctions, but this is the only way that we in our region understand the things, and the deeds, not the words.
How do you, in the Dutch parliament, as we all know, as we both know and we all know, it's mostly the Christian Union that started the discussion about recognizing by the Netherlands the genocide. It's still not a monopoly of the Christian Union. Do you think this is a plus or a good thing, or do you think it's a bit risky that this is so much monopolized by one small party? Well, that would be a risk, but I think that it's broader now since 2006. More parties have joined and are recognized for that. So I think it's broader. It would be a risk if it was only the Christian Union, because then it would be seen as maybe even a religious thing, and it's a geopolitical thing. If I might add to what Tigran just said, yes, OSCE, yes, Russia, but also NATO, because Turkey played an important role in this conflict, in the last war. If Turkey had not provided the drones, the armed drones that were used to destroy large parts of Artsakh, then it would not have gone this way. Turkey, as an accomplice of Azerbaijan, played a very dirty role, and Turkey being a NATO member, an important NATO member, using arms to attack a neighboring country is highly unacceptable, and that should be discussed in the NATO Council. That should be discussed amongst NATO partners, and I think there was a role for the Netherlands to pick that up. The Netherlands is not a country that is standing first in line when a discussion like this is there to be followed internationally, but still it is an issue that a NATO member is attacking a country directly or indirectly in the vicinity of the NATO area, because that might, as we all know, that might affect NATO territory and NATO military means. So it should have been discussed in NATO circles, and it has not been discussed. Okay, thank you. Tigran, one last question to you before we turn to the audience. You are generally known in The Hague as the activist ambassador, which I consider as an honorary title. What do you think, what is your agenda for the coming months to stimulate the Netherlands to more activism towards this issue? And do you think the war in Ukraine is helping the cause of Armenia and Artsakh? Or how do you view that? I will start from the end of the question. No, definite no. We feel much more threatened from different angles because what is unfolding in Ukraine and around it. I mean also the geopolitical situation in general. And what I'm going to do, I'm going to follow up the implementation of the agreements reached between top leaders of our countries during my Prime Minister's official visit to the Netherlands exactly 2 months ago. We have reached we have discussed many subjects, we have reached many agreements, what concerns not only Armenia's reform agenda, and this is something that also our democracy is threatened because we are developing in a democratic way. And that causes kind of an envy of jealousy in many capitals surrounding Armenia, and also the economic part. I'm focusing also a lot on economic part. Okay. That's my agenda for coming months. Okay, thank you. You have your hands full, I think. Knowing you will be an activist ambassador for a long time to come. Let me turn now to the audience. Is there anybody in the audience who would like to pose a question? Yes, please. Is there a microphone, Arno? The question is for Harry van Bommel. We have prisoners of war in Azerbaijan, and when we are talking about peace, this is my opinion, there cannot be a peace when there are prisoners of war. What can we do to bring them back, and what can you suggest or advise us, and what can you do for this purpose? Okay. Harry, can you pick it up? Yeah, prisoners of war are usually part of a solution that is negotiated internationally. You need international partners at a table to discuss this issue.
The Netherlands has not played any significant role in this war, so the Netherlands has more or less a neutral position. A question could be asked in Dutch Parliament for the Dutch government or the Dutch Minister of Foreign Affairs to play a mediator role in this respect and to pick up the issue of prisoners of war. Okay, thank you. Tigan, can I also something? respond? Actually, the Dutch Parliament is one of the uniques as well that adopted 4 motions requesting or asking the Dutch government to take that in the higher offices on the European level, and the Dutch government did, by the way. We know that it has done, but I don't think the Netherlands is in a position to mediate between Armenia and Azerbaijan, taking into consideration that for the 2nd consecutive year, Azerbaijan officially, I mean, if you maintain diplomatic relations, you usually congratulate the counterpart country on the national day. So Azerbaijan is refusing to congratulate King Willem Alexander for the 2nd consecutive year on the national day, on King's Day. So this is not the relationship, the exemplary relationship, so they can take up the mediation. Okay, thank you. Any other questions in the audience? If not, I would have a question to the director of the movie, Mariam. You made a beautiful movie and you just said interesting things about the motivation to make the movie. What do you think you can accomplish with this movie? Do you have a political agenda? Do you have a cinematographic agenda? And can you tell us a little bit about the reception of the movie in the Film Festival of Cannes and other maybe film festivals? Please. Yeah. Yeah. Okay. Ֆիլմը նկարահանել եմ, այսինքն ֆիլմի իմաստն էր, որ ցույց տան, որ Արցախը տարածք չի, Արցախում կյանք կա, ու ամենակարևորը մարդկանց կյանքն են, ու Yeah, the point of the idea of the movie was to show that Artsakh is not just a piece of land, it's people, it's the people that live in there, and there's life in there, that it's not just a land that someone can take over. Ու փորձում էի աշխարհում տարբեր պետություններում ինչքան շատ տեղեր այդ ֆիլմը ցույց տանք, այդքան ավելի շատ մարդիկ աշխարհում կիմանան ինչ է Արցախը, որտեղ է Արցախը, ինչպես են մարդիկ այդտեղ ապրում, ինչ են ուզում, ինչ ցանկություններ ունեն. And we tried to show the movie in as many countries as possible, so that everyone, or at least as many people as possible, could see what is Artsakh, who are the people of Artsakh, and what are their dreams, what do they want, which is to live, and that's what we've been trying to do with this movie. Ու ֆիլմը մասնակցել է շատ ֆեստիվալների, ունենք 100-ից ավել մրցանակներ, աշխարհում տարբեր պետություններում սկսած Ամերիկայում շատ տեղեր են ցույց տվել, եվրոպական, նաև Ավստրալիա եւ այլն, ու նպատակն էր, որ բոլորը կապ չունի, նաև կհաղթենք ֆեստիվալներում, թե չէ, բայց ցույց տանք, որ մարդիկ իմանան Արցախի մասին, իմանան այս մարդկանց պատմությունները, ու maybe ինչ-որ բան կփոխվի մեր ֆիլմում. The movie has participated and won in around 100 festivals around the world, in countries such as the United States, Australia, Europe, and many, many other countries. And we weren't participating just to win, we just wanted to show the movie and to show people, the people of Artsakh, and we were hoping that maybe one day this could change something. Okay, thank you so much. Maybe to finish, if there are no questions, please go ahead. Question from the audience. Please go ahead. You've got a microphone. Yeah. I would like just to thank Mariam very much for this wonderful documentary. And even by looking at it, it has a terrible impact on all of us. That's why we're so quiet and we have no questions. Because the impact, of course, to the population of Karabakh is much bigger. Although I think every day of the 44 days war, we've been with you and we've seen the names and the years of birth
of the guys that got killed. I even sent such picture of the television, Armenian television, to the members of parliament, just to see the numbers roll by every day. And I'd just like to assure us that we are with you. We are trying to focus on everything that's not working in the Dutch politics, like having different measures for different countries. If Hoekstra, our foreign minister, says democracy has to win over autocracy, it's just for Ukraine. It's not for Armenia. It's not for Azerbaijan. And I could probably say 10 or 20 things like that, it's not the same if it's Armenia or it's Ukraine or whatever other country. But just even though maybe we don't achieve very much, like Mr. Bahlawanian says, I don't think Azerbaijan considers the Dutch as neutral in this, but we will continue to work for that, and we will try to make Karabakh free. Thank you. Thank you. It's more a statement than a question. Thank you very much for your statement. Are there any other questions in the audience there, the last row? A very short one. Yeah, please go ahead. As indicated in the film, many times the communists betrayed us by giving away those in 1921. And I would ask the ambassador if he would agree with my statement that in the end, Armenia only can survive, also Artsakh, if we are able to self-supply like a state, a great state, Israel. Would you agree with my opinion? Of course, and yes, of course, you're fully right. I can sign under each of your words, and that's exactly what we are trying to do now. We are trying to build a not self-sufficient economy, but an economy that not only produces for itself, but also for oriented for the export that are needed by our trade partners. That is exactly what we are trying to do. And if you see, look at the latest figures of our exports and imports, there are some achievements, but I was telling to someone, now with the sanctions against Russia, we are stuck in between. I mean, we have real problems in exporting the goods produced because we contracted some Russian ships that cannot be loaded and unloaded in the Georgian ports. And so a lot of problems, but I mean, problems are there. We are here to resolve them. But also politically, yeah. Just like the great state of Israel surviving between all its enemies, you can only survive if you are self-supplying in every aspect. I do believe that we should overcome this narrative that everyone is our enemy. I do believe that we should build relations with Turkey, with Azerbaijan, but this building of relationship should be two-sided. That cannot be one-sided. We have some very positive signs with Turkey, but having the experience of football diplomacy, till I will not see the factual deeds, I will not believe in I will not trust, I would say. For the moment being, there are some positive signs, but I do believe also, I do remember also the football diplomacy when we have signed accords that were ruined by current Turkish government. Yeah. Thank you. Any other questions from the audience? If not, then I would pose a final question to you both to finish this wonderful evening. Start with Harry. In what year will there be a lasting peace in Artsakh? There's one more question before we go to you. I'm sorry. Yeah, then we do that as the last question from the audience. To the far left behind. Yeah, so you just mentioned that you have positive signs from Turkey. Can you elaborate on that a bit? There were last week or the week before, there was a meeting, the fourth meeting between special representatives. We have agreed on minor steps, like opening the border for the third country nationals. Although it's not clear yet, those third country nationals are tourists, are truck drivers, who they are.
We have agreed on opening the air cargo transportation routes. That's it. It's very minor. We have proposed more ambitious stuff. We have proposed, for example, opening the land border for the residents of 4 bordering villages, 2 from our side, 2 from their side. We didn't meet an agreement. But this is how diplomacy works. You should start from something. But again, until I will not see what is actually happening, I would not believe. I would not trust to it. Nevertheless, that was the very minor positive steps that I was mentioning. Small steps, verifiable and mutual. Thank you. Harry, the final question. In what year do we will see a lasting peace in Artsakh? I'm not so positive about that. I hope there will be an Artsakh in the future, because Artsakh is now 30 years old. Independence is not being recognized. I see a Russian agenda that I don't trust. I see an Azeri agenda I don't trust. I see a Turkish agenda I don't trust. And I see a wish for ethnic cleansing of other parts of Artsakh that are not taken today, but are there in a way for the Russians to uphold their position as security guarantee, as they promised a long time ago for Artsakh and for Armenia, which they have not lived up to. They waited far too long before intervening, so I don't trust them. And Ukraine is not helping in this respect, because everybody knows that the focus of the world right now is on Ukraine and Russia, the position of Russia. So if the situation stays as it is today, then I hope that the people who return to Artsakh can have a decent life there, and that in some way some reconstruction and the build-up of Artsakh can be done. But I'm not at all optimistic about that. Thank you, Harry. Tigran, nothing as difficult as to predict the future, but as an ambassador, you have to be optimistic. So your take on the lasting peace in Artsakh? That depends on us, on me personally, on my colleagues, and everyone who is working on a daily basis, and many here in the audience, to bring that day closer. I cannot tell the date. I'm not Vanga, I'm not a prophet, but that depends on a daily work of everyone who dedicated himself or herself working to the cause. That's my answer. Okay, thank you so much. Well, thank you so much for being here and watching this beautiful movie. And I would very much like to personally thank Arno Duivenstein and all the members of his crew, the volunteers working for the Paterij. Thank you so much. And thank you, Mariam, for being here, showing your movie. And yeah, let's now... At the end, if I may... You have your book to distribute, I have my books of course. Here. I have my books here. Yeah. Harry doesn't have a copy. Not yet, maybe. Not yet. I have the it. Copy. You have it. I have it. That's a copy. That's our, I would say, latest publication for the marking the 30th anniversary of diplomatic relations. Maps from Allard Pearson Museum, where Armenia is depicted. Okay, so that is it. And thank you so much, Arno. I would leave one with you for the. For that's a nice gesture, Tigran. Thank you very much for hosting us. Thank you much. Let's it was a real pleasure. Yeah, let's have a small drink, maybe a bite, and then we go into the summer recess. Okay. Many thanks to you, of course. Okay, it's a pleasure.